չեն։ Սակայն մեզ հայեն ասում։ Մենք մեզ ոչ ոքի չեն գերադասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք Արարատ ունենք։ Եվ որ այստեղ է բարձրիկ Սևանում երկինքը ճիշտ պատճեն հանում։ Պարզապես Դավիթ այստեղ է կռվել։ Պարզապես Նարեկ այստեղ է գրվել։ Պարզապես գիտենք ժայռից վանք կերտել, քարից շինել ձուկ և թռչուն կավից։ Ուսուցման համար և աշակերտել գեղեցկին, բարուն, վսեմին, լավին։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ ոքից չեն գերադասում։ Պարզապես մեր բախտն ուրիշ է եղել։ Պարզապես շատ ենք մենք արյուն հեղել։ Պարզապես մենք մեր դարավոր կյանքում երբ եղել ենք շատ ու եղել կանգում, դարձյալ չեն ճնշել մեկ ուրիշ ազգի։ Ոչ ոք չի տուժել զարկից մեր բասկի։ Եթե գերել ենք լոկ մեր գրքերով, եթե տիրել ենք լոկ մեր ձիրքերով։ Պարզապես ման էր մեզ իրահարվել, իսկ մենք ինքնական նրան չենք տրվել։ Ու երբ ճարահատ մեր հողն ենք թողել, ուր էլ որ հասել, որտեղ էլ եղել, ջանացել ենք մենք ամենքի համար։ Շինել ենք կամուրջ, կապել ենք կամար, ամեն տեղ երկել հասրել բերքեր, ամենքին տվել միտք, առած, երկեր, պաշտպանել նրանց հոգևոր ցրտից, ամեն տեղ թողել մեր աչքից մասն, մեր աչքից ցոլանք եւ մեր հոգուս մասում եւ նշխար սրտից։ Մենք մեզ ոչ ոքից չեն գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում։ Եվ ինչու պիտի չպարտանանք, կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։